Երկու ընկերուհի 20 տարի իրար կողք աշխատել են։ Առավոտից իրիկուն իրար հետ նույն տեղը, նույն գրասենյակում, որ ասում իրար հետ սուրճ են խմել, իրար հետ փչում են արել եւ այլն, երկուսով եկան, բա մեր սիրած տղաները մեզ գցել են։ Փող է տարել, մեկից բա 10 միլիոն, մեկից 5 միլիոն եւ այլն։ Հիմա ասում եմ, ոնց են տարել, բայց էր ցավը տանում, երկուսին հետ միաժամանակ ոնց ա եղել, ես ինչ խնդիր է, բա գիտեք, չէ, իրար հետ չեն կիսվել։ Հայկական մի հատ այնտեղ բան է աշխատել, երկուսից ոչ մեկ մոտ ընկերուհի են եղել, բայց չեն ասել, որ ունեն սիրած տղա։ Լավ, հիմա ասում ով է այդ տղան, որտեղի տղա է, Երևանից, ասենք, որ թաղից է, որ շրջանից է, ասում է, չէ, Երևանից չի։ Քոնը, ասում է, իմն էլ Երևանից չի, ասում եմ, որտեղից է, Ռուսաստանից։ Նայում եմ, նույն մարդն է։ Երկուսի դեպքում էլ նույն մարդը։ Երկուսի դեպքում նույն մարդն է, այն որ հիմա ոնց ասեմ, ժողովուրդ ջան, ձեզ այդ սիրուն, ինքը հայ էր տղան, ու նստած էր Ռուսաստանում։ Բանտից շատ սիրուն իրականացրել էր այդ ամբողջ մանիպուլյատիվ սխեման, սրանցից տարել էր փողերը, տնօրինել էր, դե ասի երեխեք ջան, կարևորը գտանք, որ ձեր ասպետը իրականում նույնն է, կարաք իրար շնորհավորեք, կենտ օրերը քո սիրածն ա եղել, զույգ օրերը քո սիրածն ա եղել, բայց հեռավար, այդ լրիվ թվային միջավայրում։